Noiemberi 30-ի գիշերը Շամլուղի հանքում փլվածքի պատճառով ավակորատող Արթուր Մղդիսյանը ոտքի կոտրվածք է ստացել։ Բժշկի ցուցումով պետք է առնվազն 1 ամիս տանն անցկացնի։ Տան միակ աշխատողն է 7 երեխա ունի։ Ասում է, եթե 1 ամիս չաշխատի, չի կարող ընտանիքը կերակրել։ Դժգոհում է, որ Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի տնօրինությունը դեպքից հետո իրեն ոչ մի ուսադրություն և որևէ աջակցություն չի ցուցաբերել, բացի գիպսից, այն էլ մի քանի օր անց։ Դեպքի հաջորդ օր արձակուրդ են տրամադրել, որպեսզի միջոցներով հոգա իր ծախսերը։ Բժշկական ապահովագրություն չունի, ասում է, անվտանգության կանոնները պատշաճ չեն ապահովել, օրատման տեղանքից նախապես չի ստուգվել։ Մի ասում եմ, դու ինձ օգուտ ես տվել, բայց այս սրախանցը ոնց պիտի պահեմ, դու ձեւն ասեք, ոնց պիտի պահեմ, ասեք պահեմ, ես բա ոչ չես աշխատում, ոչ չես աշխատում, քեզ ի՞նչ փող պիտի տամ, ասենք ոչ չեմ աշխատում, ձեր հանքում ոչ կոտրեց, որ անվտանգություն բավարար հանքումը չկա, չեն էլ մտնում տենան, պիտի որցակ է սախ դուս գգաս, թե դուս չես գա, ասում դա մեր խնդիրը չի։ Ասում է, Երևանից սկսել է ոդքը կապտել, լրացուցիչ բժշկական օգնության կարիք ունի, դիմել է ղեկավարությանը կրկին ապարդյուն։ Ընկերության ներկայացուցիչն ասել է, որ չաշխատած օրերի համար իրեն չեն վճարի։ Երեկել զանգել ենք, ասում ենք, բա ասենք չէ, ընի պոտը սևանում, բան ասում է, հետ մեր այդ հարցերով չէ զանգել, եվ որ բողոքում եք, այդ մեր հարցերով այդ ոչ կարող չի ասել։ Չէ բողոքում։ Ասի մարդավարի կգամ, բայց դուրը մեկը չթխկասեց, ասի առաջից լավ է, լավ ուտը կոտրեց։ Պահանջները այնա, որ տանենք ստուգենք, ոչ թե մեր մոտ, մեր մոտի ռենգելը, ճիշտ է, բժիշկը շատ ինքը խիրուրգ է, հասկանում է, բայց ռենգելը, ես այդ նկարած ինձ տյան ռենգելը արածին չեմ հավատում, հետո բժիշկը ինչ գիտի, երկու օր հետո գիպս եմ դրել, տեղահան է եղել, թե տեղահան չեր էր այդ ոտքը։ Ասում տանենք Երևան կամ Կիրովական ռենգել գցեն, նա ասում է, բան այդ հարցերով էր մեր շտանգը։ Ընկերության արտաքին կապերի բաժնի պետ Գագիկ Շահնազարյանն ասում է, աշխատակցին կտրամադրվի միայն ժամանակավոր անաշխատունակության գումար օրենքով սահմանված կարգով։ Արթուրն ասում է, 7 անչափահաս երեխաներին ժամանակավոր անաշխատունակության գումարով չի կարողանա պահել։ Կողմնակի եկամուտ չունեն, բացի նպաստից, դրանով էլ կհոգան կոմունալ վճարների հարցը, իսկ հիպոտեկով վերցրած բնակարանի վարկը չեն կարողանա վճարել, չհաշված կենցաղային հարցերը։ Կոմբինատին ես ինքս եմ դիմել, ասում ասում ինքը պետք է իր ապահովությունն ինքը պահել, իր անվտանգությունն ինքը պահել, ոչ մի աջակցություն, ոչ մի բան չեն տալի, դե ասում աշխատավարձ այսինքն մենք այդ աշխատավարձով հիմա երեխաների հարցելուց են, թե իր առողջական հարցելուց են, անտարբերության մատնեցին, ու ամենալուրջ խնդիրը նա է, որ մենք հայտնվում են մի ծայրահեղ վիճակում, կհայտնվենք օրերից մեկ, որ երեխաներին չեն կարող պահել։ Քաղաքացու ձայնը լոռու մարզի Աղթալա քաղաքից։